Վաղ առավոտից սահմանից եկող անհանգստացնող լուրերի վերաբերյալ ազգային ժողովի գործող խորհրդարանի պատգամավորներից որևէ մեկնաբանություն ստանալ չհաջողվեց։ Գրեթե բոլոր դռները փակ էին։ Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը թեև իր աշխատասենյակում էր, սակայն հարցազրույցից հրաժարվեց։ Էպիկենտրոնին փոխանցեցին, որ նրա մոտ մարդիկ կան։ Սահմանի ու ԱԳՆ-ի հայտարարության մասին որևէ խոսք չասաց նաև Արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահը։ Ռուբեն Ռուբինյանն ասաց, շտապում է, ժամանակ չունի և վերելակ նստեց։ Ընդհանուր առմամբ այսօր խորհրդարանում բավական հանգիստ էր, աշխատանքի իշխող խմբակցության մի քանի պատգամավորներ էին եկել։ Տեղեկատվության, սակավության պարագայում ցանկացած ոչ պաշտոնական տեղեկատվության տարածելը չափազանց վտանգավոր է կարող լինել, դրանով այսքանով սահմանափակվենք էլի։ Խորհրդարանի միջանցքում երևաց նաև Էդմոն Մարուկյանը, ասաց հայտարարել է, որ հարցազրույց չի տալիս, այսօր էլ չի խոսի, նախկին աշխատավայրը եկել ցտեսություն ասելու համար։ Պարոն Մարուկյան, բայց ես ուշ եմ այո։ Խորհրդարանում էին նաև 8-րդ գումարման ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավարի ու քարտուղարի թեկնածուներ Հայկ Կոնջորյանն ու Նազելի Բաղդասարյանը, կրկին 0 մեկնաբանություն։ Այս օրերին ազգային ժողովում վերջին աշխատանքներն են տարվում։ Խստացված անվտանգային ռեժիմով օգոստոսի 2-ին աշխատանքները կսկսի նոր խորհրդարանը։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։